Ողջույն սիրելի ընկերներս, Աստված օրհնի ձեր առավոտը։ Աստվածաշունչը այսպես է ասում, որ քեզ պետք է խրատեմ, եւ իմ աչքս քո վրա պիտի լինի, եւ ես քեզ կսովորեցնեմ, եւ գնալու ճանապարհդ քեզ կհայտնեմ։ Սիրելի բարեկամս, այսօր ուզում եմ այս խոսքը ուղղել քեզ, եթե անհանգստացած ես քո ճանապարհի համար, անհանգստացած ես քո ապագայի համար եւ մտածում ես ինչպես պետք է լինի։ Ուզում եմ ասեմ, որ ամեն բան շատ լավ է լինելու, որովհետեւ Աստված մեծ է, Աստված բարի է եւ ողորմած է։ Աստվածաշունչը երբեք չի ստում, Աստծո խոսքը երբեք չի ստում, սիրելիներս։ Եւ գրված է, որ երանի նրան, որի ապավենը Տերը կլինի։ Այս առավոտ ուզում եմ քեզ ասեմ, որ գնալու ճանապարհդ հանձնիր Տիրոջը։ Ինչ մտահոգություններ ունես, բեր Աստծո ձեռքերի մեջ, բեր Տիրոջ ներկայության մեջ, որովհետև Տեր ասում է՝ ես քեզ կխրատեմ եւ գնալու ճանապարհդ ես քեզ պետք է ցուցնեմ։ Նայեք, երկնքի թռչունները հոգ չեն անում, ինչպես Աստվածաշունչն է ասում։ Նրանք ամեն անգամ երգում են, կարծես փառաբանում են Աստծուն, անում են այն, ինչ որ պետք է անեն։ Սիրելի ընկերս, շարունակիր ճանապարհդ, հետ մի նայի, գնա վստահելով Աստծուն, որովհետև երբ դու ամեն անգամ անես մի քայլ, Աստված քո քայլի ետևից ճանապարհներ պիտի պատրաստի, որովհետև Տերն էլ գնում է քո առաջից։ Եվ ինչպես Աստծո խոսքն է ասում, որ քեզ կխրատեմ եւ իմ աչքս քո վրա պիտի լինի։ Աստծո կամքի համաձայն, որտեղ որ դու գնում ես, Աստծո աչքը քո վրա է եւ Տերը խրատում է քեզ։ Տերը օրհնի քեզ, եղիր օրհնված մեր Տեր ու Փրկիչ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։